Ոստիկանության Տավուշի բաժնի ցարայողները տեղեկություններ էին ստացել, որ Մովսես Գյուղի 35-ամյա մի բնակիչ տան բակում կանեփի ծողուններ է փահում եւ չորացնում։ Ստացված տեղեկությունը իսկությունը ցուցելու նպատակով իրավապահները օնվարի 26-ին այցելեցին նշված տուն։ Զնութիゃмп հայտնաբերվեց կանեփի 4 ծողուն մոտ 2 մետր երկարությամբ, իսկ տնից դեղնականաչավուն չորացված մանրացված մարիուանայի նմանվող զանգվածներ ընդհանուր 40 գրամից ավելի քաշով։ Բացի այդ ոստիկանները նկուղից հայտնաբերեցին 3 արգ վառոդ եւ 7.62 մմ դրամաչափի երկու փամփուշտ, որից մեկն առանց գնդակի։ Ըստ 35-րդ տղամարդու հայտնաբերված կանեփիցողուններն ու բուսական զանգվածներն իրենն են քաղել վայրաչ կանեփի թփերի ցիրօկտագործման համարից զինամթերքը պատկանել է հանգցյալ հորը։ Նշանակվել են փորձակնություններ, հանգամանքները պարզվում են դանուցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով